Շարունակում ենք մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, եւ շարունակում ենք կրկին խոսել արվեստից, երաժշտ արվեստից ենք խոսելու, որովհետեւ երիտասարդական օպերային ծրագրերի տարվա 2023 թվականի ամփոփումն ենք փորձելու այս 10 րոպեների համար, 10 րոպեների ընթացքում անել, այնպես որ շտապենք ներկայացնել։ Ինչու նշեցինք փորձելու, որովհետեւ այնքան նորություններ, այնքան իրադարձություններ են տեղի ունեցել 23 թվականին, որ պետք է հասցնել հակերճ այդ ամենը ներկայացնել, տաղավարում երիտասարդական օպերային ծրագրի ղեկավար Var Levon Javadzian եւ mezzo soprano Bella Amariana Bari Luis եւ Bari Veradarts. Bari Luis, շնորհակալություն. Ինչու Bari Veradarts, որովհետեւ որ ես եք վերադարձել Ռուսաստանից։ Այո, վերադարձել եք Կրասնոյարսկից, որտեղ որ Պյոտր Սլովցովի անվան միջազգային փառատոններ օպերային, օպերային աստղերի այդպես մեծ երկու համերգեր Դմիտրի Յուրովսկի ղեկավարությամբ շատ հայտնի դիրիժոր է, որը որ գեղարվեստական ղեկավար է Անտվերպեն Գենտի, Ռուսկայա Ֆիլհարմոնիա օրկեստրի, Նովոսիբիրսկի գեղարվեստական ղեկավարն է եւ վերջերս նշանակվեց եւ Կրասնոյարսկի գլխավոր դիրիժոր եւ երաժշտական ղեկավար Կրասնոյարսկի օպերայի եւ բալետի թատրոնի իրենց հրավիրով իրա եւ գեղեկ Իրինա Լիչագինայի մենք այնտեղ գնացինք Bella Amariani եւ մեր Գոշ Սարգսյանի հետ ես վարպետության դասեր էի տալի մեկ շաբաթ օպերայի մեներկիչների համար եւ մեր Փայլուն երկիչները երկու համեր շատ մեծ ռուսական ծրագրով դա շատ պատասխանատու է որովհետեւ հենց ռուսական Ռիմսկի-Կորսակովի եւ Գլինկայի նվիրված համերգին մերոնք Փայլուն կատարեցին այս ոտնկայծ ծափահարություններով եւ հուսով եմ, որ լավ այդպես համագործակցություն կունենանք այդ օպերայի թատրոնում։ Շատ է, Bella, նախկինում եղել էր փորձ ռուսական, ռուս կոմպոզիտորների ստեղծագործություններին անդրադառնալ։ Այսպես մեծ կտավի որպես ստեղծագործություններ ես չեմ երգել, սա առաջիններ իմ համար ու մեծ փորձ էր, բավականին շատ բարդ է, շատ լարված է, շատ մեծ պատասխանատվություն է զգում, բայց փառք Աստծո ամեն ինչ շատ լավ անցավ, պատվով վերադարձանք Հայաստանը։ Եվ քանի նաև այդ տպավորությունների մասին փոքր պատմեք, ինչպիսին էր ձեզ համար, ինչ փորձություն էր սա իրենց ենթադրում եւ ինչպես հաղթահարեցիք։ Ընդհանրապես ձեզ մի բան ասեմ, ռուսական ստեղծագործություն երգելը շատ բարդ է, այսինքն մենք արիաներ կարող ենք կատարենք իտալական, ֆրանսիական, բայց ռուսականը շատ-շատ բարդ է եւ ամեն մի ելույթը կարելի ասել իմ 12-13 րոպե էր, ես լարված ասում ինչպես պետք է երգեմ, ոնց պետք է անեմ, բայց շատ լավ է, շատ լավ անցավ, հանդիսատեսը շատ լավ դիմավորեց, այնպիսի զգացողություններ էի ապրում, երբ որ ավարտվեց իմ ելույթը, հանդիսատեսը այնպես էր բրավոներ գոռում, ես այսպես կանգնած եմ, ասում եմ, հիմա ինձ են ծափում, իմ հետ է կատարվում այս ամեն ինչը, իրոք Ռուսաստանում ռուսական ստեղծագործություն ներկայացնել եւ արժանանալ բրավոյի, ես շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Ես ավելացնեմ, որ Բոլշոյ թատրի մենակատարների հետ ելույթ էին ունենում, Բելան մեծ, այդպես հատվածներ էր կատարում Ռաուֆ Թիմիրգազինի։ Կարծեմ ճիշտ է, այս պահին մեկ հատված վայելենք կատարում ենք։ Ստեփանոսի Կորսակովի Կաշեյ անմահի, անմահ օպերայից է հատվածը, Կաշեյ աղջկա, Կաշևնայի արիան։ Շատ հազվագյուտ է կատարվում, հայտնի է Զարա Դոլուխանովայի կատարումով։ Բրավո։ Մեզ համար էլ հպարտություն է։ Շատ համեստ եք նստած, ասում եք, ես էլ զարմացա, որ ինձ բրավո են։ Ռուսաստանում ռուսական ստեղծագործություն ներկայացնելիս անսպասելի է նման, ճիշտ ասած, այո։ Շատ լավ, նշեցինք, որ 23 թվականը շատ բուրըն տարի էր եւ փորձենք ամփոփել հաջողություններ, համերգային ծրագրերի մրցույթները, որոնց նույնպես մեր երկիչները հաճախ մեկնում են ու միայն հաղթանակներով կարծես թե վերադառնում։ Այս տարի երկրորդ անգամ արդեն Պլասիդո Դոմինգոյի օպերալիայի, որը որ այսպես ինչպես աշխարհի ֆուտբոլի առնչությունն է, այդպես էլ հաշվենք օպերայի, որտեվ ինքը կոչվում է World Opera Competition, ոչ թե միջազգային, այլ համաշխարհային։ Եվ Դոմինգոն, գիտեք, ինքն է ղեկավարում,
Երկրորդ տարի անընդմեջ մենք ունեցանք հաղթանակ, այս անգամ երրորդ տեղը գրավեց Նավասար Հակոբյանը, որը որ այժմ գտնվում է Հյուստոն Գրանդ Օպերայում, արդեն մի քանի միջազգային մեծ մրցույթների դափնեկիր է, և հաղթեց Զարզուելլայի իսպանական օպերայի անվանականքում առաջի տեղ. Դե հիշեցնեմ, որ մեկ տարի առաջ Հայաստանում ունեցավ աննախադեպ հաղթանակ, Ջուլիաննա Գրիգորյանը շահեց առաջի տեղ և Ռոլեքսի մրցանակ միասին, այսինքն և ժյուրի և հանդիսատեսի համակրանքի միասին, դա շատ մեծ պատիվ է։ Իսկ որտեղ է Ջուլիաննան հիմա? Ջուլիաննան մեծ համերգների է, այս պահին Հայաստան մի երկու շաբաթով եկել է մի քիչ աշխատենք իրեր հետ, ինքը Նյու Յորքում է հիմա Մետրոպոլիտեն օպերայում, երկու ամիս հետո իր դեբյուտն է լինելու Մետրոպոլիտենի բեմում, այնուհետև Լասկալայում, որը որ արդեն ունեցել է փորձ Լասկալայի օպերայում, և այդպես ամբողջ տարի։ Մենք Ջուլիաննայի հետ առիթ ունեցել ենք մեր եթերում շփվելու և նաև իր երազանքների մասին է պատմել, այնպես որ երազանքները իրականանում են ևս մեկ անգամ հավատում և հաջողություն ենք մաղթում նաև նրան։ Ըստ Opera Life-ի ինքը 10 աշխարհի լավագույն երիտասարդ երգիչների մեջ։ Շնորհիվ Լևոն Ջավադյանի, այո։ Շնորհիվ իր տաղանդի։ Նաև այս ծրագրի, որը ճանապարհ է հարթում դեպի նման մեծ բեմեր, և քանի խոսեցինք երազանքներից, բելավոր բեմերն են ձեր երազանքը, որ բեմերը գրավել։ Եթերը կախարդական է, իրականանալու է։ Այն ինչ հնչում է այստեղ, իրականանում է շատ արագ։ Բնականաբար աշխարհի լավագույն բեմերը Մետրոպոլիտեն, Լասկալա, Իտալիայի բոլոր թատրոնները երազում եմ լինել։ Եվ մի բան կարող եմ ավելացնել, երբ որ ես սովորում էի կոնսերվատորիայում, մեր թատրոնը ինձ համար այնքան անհասանելի էր, երբ որ անցնում էի ես թատրոնի կողքով, ասում էի, երբ է գալու, մեկ օր ուղակի ես բարձրանամ բեմի վրա, ուղակի ասեմ, «Ա, մի ձայն հանեմ»։ Ու երբ երրորդ կուրս էի, Լևոն Ջավադյանի ծրագրի մասին իմացա, գնացի, որպեսզի ինձ լսի Լևոն Ջավադյանը, հավանեց, ասեց, լավ, կգաս, կտեսնենք ոնց կլինի, և տարիներ անց արդեն, որ սկսեցի տեխնիկապես, վոկալապես, վոկալի հմտություններ ձեռք բերել, այսպես ասաց, և առաջին անգամ հնարավորություն ունեցա ես բարձրանալ բեմ, փոքր Կարինե օպերետներ, փոքր դեր պետք է այնտեղ ես ունենայի, և երբ բարձրացա բեմ, ասում եմ, Աստված իմ, երազանքները իրականանում են, ես հիմա ես բեմում եմ, և ես կարող եմ գոնե ոչ թե մեկ ձայն, այլ մի քանի ձայն հանել այս բեմից։ Բելան համագործակցել է արդեն ֆիլհարմոնիայի, մեր ֆիլհարմոնիկի հետ։ Մերի շնորհիվ ծրագրի, այո, ելույթներ է ունեցել, և փետրվարի քանիսին, Կարմեն, փետրվարի 28-ին, այո, 28-ին կունենամ իր դեբյուտն է Կարմենի դերերքով, մերի շնորհիվ ծրագրի։ Հիանալի է, հաջողություն ենք մաղթում, մեր հեռուստադիտողներին հիշեցնում, որը փետրվարի 28, այնպես որ պետք է հետևել, որպեսզի բաց չթողնենք մեր տաղանդաշատ երիտասարդների աշխատանքը, և երիտասարդական օպերային ծրագիրը շատ-շատ երիտասարդների համար է դռներ բացում։ Ինչպես է կարողանում գտնել լավագույն ձայներին, կատարողներին։ Գիտեք, մի հատ սենց մոդայիկ խոսքա կաստինգ, թատրոններում, սովորաբար օպերային թատրոններում լինում է, ինչպես եւ ֆիլմերում, ֆիլմ արտադրության մեջ, այսպես կաստինգի, պետք է տեսնել իր այդ հեռանկարները միանգամից։ Գիտեք, մեկ-մեկ լինում են երգիչներ, որոնք որ գալիս են, ասում են, Կարմիր դիպլոմով ավարտել ես, փայլուն ինչ-որ մրցույթն աշահել, ինչ արել, բայց լսում ես, տեսնում ես, որ գիտեք, ապագան այդպես երևի մեծ հեռանկարներ չեն, ես մաքսիմալիստ եմ, ես տեսնում եմ, որ հնարավոր է հասցնել ամենա մեծ բեմերի, և սովորաբար հիմա մեր երեխեքը բոլորը, գրեթե բոլորը կարող ենք ասեմ, շատ մեծ վերջերս մենք Բոլշոյ թատրի երիտասարդական ծրագրի հետ համատեղ համերգ ունեցանք Երևանում, իրենց շատ հայտնի է, որովհետև Բոլշոյի շատ մեծ աստղերա տվե աշխարի, Վասելիսը Բերժանսկը, Վոլկ Բագդան Վոլկով, Քրիստինա Մխիտարյան, շատ-շատ, Նինա Մինասյան, շատերը հայեր են, միջայլուց Կրասնայարսկ մի փոքր բացեմ, Կրասնայարսկում էլ
sopranon. Aio, hai. Prima sopranon. Prima sopranon. Anna Avakian. Hai, hai, aio. Sat Paylun Yerchui, yeritasat im injailuts. Եվ այդպես նրանք բոլորը մեծ բեմերում են, առաջին հերթին մեր օպերայի թատրոնի բեմերում են, բոլոր մեր պրեմիերաները երիտասարդներով են, գլխավոր դերերը կատարում են երիտասարդները մեր, եւ այս Կարեն Դուրգարյանի մեր տնորենից շատ բաներ կախված, երբ ինքը եկավ 2 տարի առաջ որպես թատրոնի սկզբից ժամանակավորից, վերջերս արդեն տնորեն. Նա գիտեք առանց շատ շատ մեծ խնդիր է ամենտեղ երիտասարդների ու տարիքով երկիչների այդպես սերունդների բախումը, բայց ինքը մի անգամից բացացեց երիտասարդներին բոլոր դերերի համար, շատ կարևոր է օգնել աջակցել, ինչո՞ւ զբաղվում եք դուք։ Եվ Բոլշոյ թատրոնը ինձ ասեց, որ այդ Դմիտրի Վդովինը ղեկավարը ինձ ասում է, այսպես մեծ տոկոս ունեք երկիչների, որոնք որ ամենտեղ երգում են, մրցույթները գրավում են, եւ իր արդեն հարցազրույցում ինքը ասաց, որ մեր երկու ծրագիրը հիմա հաշվում են աշխարհի լավագույնները իր ռեյտինգով, մեծ մրցույթներ, մեծ բեմեր արտասահմանում, սեզոնի բացումներ, ինչպես մեր Տիգրան Հակոբյանը արդեն սեզոն է բացում Գերմանիայում օպերայի թատրոն գլխավոր դերերով, հիմա երգում է Խելսինկիում Եվգենի Անեգինի օպերայում գլխավոր դերը Լենսկիի դերով հանդես կգա շուտով, եւ Eurovision-ով կլինի ուղիղ հերարցակում մարտի 14-ին։ Դե քանի խոսեցի Գևրատեսիլից, նաև մեր երիտասարդ տաղանդավոր երաժիշներին հիշեցնենք, որ ընդամենը 2 օր է մնացել, որպեսզի ներկայացնեն իրենց դիմում, ահա այդ շատ կարևոր է մասնակցել առանձնակ նման կաստինգների, որովհետև այստեղ էլ կարողանում ես նոր ծանոթությունների միջոցով հնարավորություն ունենալ հետագայում կատարողական արվեստը զարգացնել, ինչը կարծում եմ երիտասարդների համար ամենակարևոր խթանիչ ուժն է։ Ձեզ շնորհակալ ենք, որ սկսեցիք մեզ հետ, ինչպես նշեցինք 10 րոպեն բավարար չէ այդ ամենը ներկայացնել, դա նշանակում է, որ մեր հանդիպումները կրկին մեր տաղավարում կլինեն լավ նորություններով ու միայն հաղթանակներով, իսկ դասական Եվրատեսիլի երաժշտության երկրպագուներին եւ սիրահարներին, ովքեր զբաղվում են երաժշտություն ստեղծելով, այսինքն երիտասարդ պատանի կոմպոզիտորների ուշադրությունն ենք հենց հիմա հրավիրում, որովհետեւ այս Եվրատեսիլը հենց ձեզ համար է։ 2 օր է մնացել։